Ոգևոր հայր, ուրախ եմ ձեզ տեսնելու համար այս անգամ նոր կարգավիճակով եւ ուզում եմ նախ առաջ շնորհավորել հայ կաթողիկե եկեղեցու հովապետ ընտրվելու առիթով։ Մենք շատ բարձր ենք գնահատում հայ կաթողիկե եկեղեցու գործունեությունը մեր ժողովրդի ինքնության պահպանման եւ զարգացման գործում։ Այստեղ մեր հանրահայտ այն անուրանալի ներդրումը, որ արել են հայ կաթողիկե եկեղեցու ներկայացուցիչները Մխիթարյան միաբանությունում, Զմարի միաբանությունում եւ այդպես շարունակ, եւ շատ ուրախ եմ, որ դուք ընտրվել եք հայ կաթողիկե եկեղեցու հովապետ, հաշվի առնելով, որ դուք վերջին 10 տարի ըստեյության գործունեություն եք ծավալել Հայաստանում, Հայաստանի Հանրապետությունում, իհարկե ղեկավարելով ավելի մեծ թեմ հայ կաթողիկոյ եկեղեցու, բայց ձեր հիմնական նստավայրը եղել է Հայաստանի Հանրապետությունում, ինչը նշանակում է, որ դուք ավելի լավ եք տեղյակ Հայաստանի խնդիրներին, նրբություններին, առանձնահատկություններին, և կարծում եմ, որ ձեր ընտրությունը այդ առումով ավելի կնպաստի մեր հետագա համագործակցությանը և այն առավել արդյունավետ դարձնելու։ Շատ շնորհակալ եմ ձեր ազնիվ արդահայտություններին և զգացմունքներին, և ես հորավես սկացված եմ նախև առաջ, որ դուք առաջին է եղակ, նույնիսկ կատոլիկներից առաջ ձեզ շնորհավորելու այս նոր պաշտոնի վրա, և սրդիս մեջ բահում եմ, որ ի վերջո կնկատվիմ այս ասկիս հարազատ զավակը ձեր մեջբերումով, ձեր ներկայությամբ և այս բոլոր ժողովությունները, որ գտրեք, լրիվ վստահ եղեք, որ մեր սրդի մեջ է։ Մենք այդ գարելությունները չունենք ավելի քան ձեզ աղոտքի մեջ հիշել հատուկ կերպով, որպեսզի ամենապարին ասված իսկապես կարողանա ձեզի նեցուկ պահապան լինի և առաջնորդի ձեզի լավ խաղա ապերին։ Դա մեր ցանկությունն է, մեր հարազատ զգացմունքներն են ձեր հանդեպ և մեր հայրենիքին հանդեպ նաև։